Jaroslav Zumarasev. Korkamam söyleyeceğini. Essentially, what go to strictly motivation, we are nothing to Mivar kaste kazmak yapıyor ne yapıyor? Doğru talı doğan çıkar. Mira peçet. After the restaurant का आज का था मेरे को संस्कृति खास भी है ऐसे का इसको है का सेंस नहीं एक दिन Հələ հիմա գործ են անում, էլի Իսմիտուշ, Գեորգիև։
Ինձանից հելի է, էլի խփում են հասեղանին, ակտոր դղրդում է կադրը, գևն է։ Հա, որ չկպնեն լավ է։ Բանը ոնց է։ Դիմա, հենց ապի դիմա իմ ապի կպել է սենարի։ Մենք բոլորս իր ապրատներն ենք։ Այո, բոլորը։ Բացի իսրա։ Սիրելի հայրենակիցներ, ինչ հանրահավաքի մեկնարկը մեկ րոպե լռությամբ հարգենք 44-օրյա պատերազմի մեր նահատակների հիշատակը։ Շնորհակալ եմ։ Ողջույն կապան։ Ողջույն սիրելի սյունեցիներ։ Շնորհակալ եմ ջերմ ընդունելության, աջակցության, հաստատակամության համար։ Առաջին ելույթի խոսքը ես հիմա փոխանցում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից առաջադրված պատգամավորության թեկնածու պարոն Դավիթ Դանիելյանին։ Իմ սիրելի կապան, ողջունում եմ ձեզ։ Այսօր մենք և մեր հայրենիքը շատ դժվար իրավիճակում է, բայց մենք բոլորս իրար հետ համախմբված կարող ենք հաղթահարել այդ մարտահրավերները և անկախ նրանից, թե ինչպես կփորձեն մեզ խանգարել, խոչընդոտել մեր երկրի ապագան,
Միևնույն է կապանցին գիտի, որ ինքն է իր ընտրության տերը եւ միշտ ցույց է տվել, որ ինքն է որոշում է ընտրելու։ Եվ համոզված եմ, որ կապանցին ընտրելու է իր ապագան, իր երեխաների ապագան, եւ մենք բոլորս ունենալու ենք ավելի ամուր հայրենիք, ավելի ամուր սահմաններ, կայուն պետություն եւ մեր երեխաները ունենալու են ապագա այս պետությունում։ Մեր հայրենիքը տարբեր կողմերից փորձում են մաշացնել, բայց մենք բոլորս, հատկապես շունեցիներս, չենք ընկճվելու, պետք լինի կռիվ ենք տալու այդ մարդկանց հետ, որպեսզի պահենք մեր հայրենիքը եւ չենք թողնելու մեր հայրենիքը ընկնի մի քանի խուժաների ձեռքերը։ Եվ ես ուզում եմ այս հարթակից ուզում եմ բոլորս իրար հետ վստահ արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, որ Սյունիքում ապագա կա, որ Կապանում ապագա կա։ Դուխո ժողովուրդ ջան, հաղթելու ենք բոլորս եւ ունենալու ենք հզոր ապագա, մեր երկիրը լինելու է հզոր, ուժեղ եւ մեր սահմանները լինելու են շատ ամուր։ Սիրում եմ բոլորիդ։ Սիրելի սյունեցիներ, ուրեմն ի՞նչ է պարզվում։ Պարզվում է, որ այսօր մեր հավաքներին սյունեցի չի մասնակցել։ Լսել եք դրա մասին։ Հիմա կապանցի կա այստեղ։ Մեր պատասխանը մեր ժողին ու մեր ժողանմաններին։ Սիրելի կապանցիներ, մեզ ասում են նաև, որ Կապանում ընտրակեղծարարները ինտենսիվ տարածում են, որ պետք է անպայման քվեախցից դուրս բերել քաղաքացիական պայմանագիր կուսակցության համար 3 քվեաթերթիկը եւ դրանով ցույց տալ իրենց պարտավորությունը, որ կատարում են իրենց կամքը։ Դա անթույլատրելի է ու կապանցին դա ներել չի կարող։ Սյունեցին անկախ է, Սյունեցին թասիբով է, Սյունեցին իրավատեր է։ Այսօրվա Սյունիքի միասնության երթը եւ սյունեցիների հաստատակամությունը տարավ հասցրեց նրան, որ հիմա էլ ճար չունեն, ջանք չունեն, մի հատ ոսկե զապաս ունեն, զալատոյ զապաս ռուսը որ ասում է, մի հատ տարած բերած ժիլետի թև։ Հիմա ժողովրդին փորձում են ցույց տալ, որ իրենց կողմից կա միասնության, համահայկականության ինչ-որ մթնոլորտ, որ դրսի արտասահմանի բոլոր կարող ուժերը պատրաստվում են կանգնել իրանց չեղած կողքին։ Իսկ դա դուք կարող եք ցույց տալ իրենց տեղը, իրենց դերը ու յուրաքանչյուրիս տեղն ու դերը հունիսի 20-ին ձեր քվեարկությամբ։ Հիմա ելույթի համար հրավիրում եմ Սյունիքի մարզից ընտրված պատգամավորության թեկնածու պարոն Արմեն Խաչատրյանին։ Ողջունում եմ սիրելի Կապան եւ ուզում եմ խոսել շարունակել պարոն Պապիկյանի միտքը ընտրակաշարքի եւ մարդկանց ինչ-ինչ ճանապարհներով ուղղություններ տալու կամ ստիպելու հարցին։ Այն անձինք, պաշտոնյաները, անկախ իրենց սոցիալական դրությունից, գրպանի պարունակությունից, անցած ճանապարհից, ովքեր կհամարձակվեն ձեզ, ինչ-որ ճանապարհ ցույց տալ, հարկադրել, ովքեր կաշառք կառաջարկեն, նրանք այս ազգի տականքներն են։ Ես դա ասում եմ այս ամբիոնից, կամ պետք է իրենք հաշտվեն, որ այս ազգի տականքները իրենք են,
կամ պետք է գան ու ինձանից հաշիվ պահանջեն։ Այն մարդը, ով ձեզ կառաջարկի կամ ձեր հարազատին կամ բարեկամին, հենց իր ճակատին ասեք, որ ինքը տականքն է այս ազգի, ազգի դավաճանն է։ Եվ այդ տականքներն են փշրում մեր ապագան, այդ տականքներն են խլում մեր երեխաների լուսավոր ապագան, մեր անվտանգությունն են փշրում ու մեր երկիրը տանում դեպի այդ գարշահոտ ճահիճը։ Մենք հազիվ ենք պրծել այդ գարշահոտ ճահիճից։ 30 տարվա մեջ 99 թվականին հնարավորություն ենք ունեցել կառուցել լավ ապագայով երկիր, բայց մի անգամ գլխատեցին ու երկիրը տարան այդ գարշահոտ ճահիճ եւ 30 տարի, 20 քանի տարի անց նորից հնարավորություն ստեղծվեց այս երկիրը դուրս հանել այդ ճահճից։ Եվ հիմա էլ նրանք փորձում են այդ ամենը անել իրենց փողերով, կարողություններով եւ իրենց այս 20 տարվա մեջ ստացած բարձրագույն կրթությամբ, որի անունն է ընտրակեղծարար։ Դա, հələ քրեական օրենսգիրքը մի կողմ եմ դնում, 3-ից 6 տարի ազատազրկում։ Բարոյականության տեսակետից ամենածանր հանցանքն է սեփական ժողովրդի հանդեպ։ Ժողովուրդ ջան, հանկարծ չնեղվեք, դու խիստ չընկնեք։ Ամսի 20-ը դեռևս չի նշանակում, որ այսօր տեղի ունեցող իրադարձություններին մենք չենք անդրադառնալու ամսի 20-ից հետո։ Դեռևս երկար ժամանակ անդրադարձ է կատարվելու։ Ցանկացած քրեական գործ, ցանկացած հանցագործության բացահայտում մի քանի օրվա մեջ չի լինում։ Դա շարունակական process է, տևում է 1 ամիս, 2 ամիս։ Եվ ձեզ վստահեցնում եմ, դեռևս ամիսներ դուք տեսնելու եք հաղորդագրություններ ոստիկանությունից, ազգային անվտանգության ծառայությունից, այդ տականքների դեմքերի պատկերմամբ։ Սիրում եմ բոլորիդ իմ սիրելի կապանցիներ եւ ակնկալում եմ ձեր քվեն, որպեսզի մեր մանդատը լինի պողպատյա։ Մեզ հիմա պողպատյա ձեռք է պետք այս բոլոր հարցերը լուծելու համար։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Շնորհակալություն, սիրելի սյունեցիներ, ես հիմա ուզում եմ ներկայացնել, թե Սյունիքի մարզում ճանապարհաշինական ինչ աշխատանքներ պիտի ակնկալենք 2021 թվականին։ Մի քիչ երկար է, ինձ ներեք, փորձեմ արագ։ 125.6 կիլոմետր։ Ընդհանուր 125.6 կիլոմետր ճանապարհ պիտի կառուցվի։ Բայց որպեսզի շատ մանր չներկայացնեմ, ես ամենակարևորներին եմ ուզում անդրադառնալ։ 2021 թվականին, այս տարի, հիմա այս պահին ընթանում է Տաթև Աղվանի ճանապարհի երկու հատվածները 17.5 եւ 13 կիլոմետր երկարությամբ։ Մինչ տարեվերջ մենք կունենանք այլընտրանքային ճանապարհ, որը մեզ կտանի դեպի Երևան։ Ունենք ճանապարհ Կապան Ճակատեն, Անգեղակոց Շաղատ, Մեղրի Ագարակ, Որոտան Շուրնուղ, Շաքի, Վարդավանք Խնդրանց Ագարակ, Համլետավան Լեռնաձոր Քաջարան, Շինուհայր Խոտ, Նորավան եւ թողներեն մյուս բնակավայրերը, որոնք չշեշտեցի։ Բայց այստեղ ամենակարևորը ինչն է։ Ուրեմն մի շարք կապալառուներ, ովքեր որոշակի փոխկապակցվածություն ունեն տարբեր մերժվողների հետ, համայնքապետերի հետ, օրինական ճանապարհով նոր Հայաստանում մրցույթային գործընթացով շահել են աշխատանքներ, բայց այսօր չեն իրականացնում աշխատանք։ Վերջի 20 օրվա ընթացքում անգամ սկսած աշխատանքները դադարեցրել են, որպեսզի մենք Հայաստանում այս ընթացքում շինարարություն չտեսնենք, որպեսզի շարունակենք տեսնել իրենց քանդած փոսերը, իրենց չսարքած փոսերը։ Նույնը վերաբերում է դեպի Քաջարան տանող ճանապարհին։ Ով է դավաճանը։ Դա դուք եք որոշելու ով է դավաճանը։
միայն խոսքերով ու միայն պիտակավորումներով մարդիկ հերոս կամ դավաճան չեն դառնում։ Դրա դատավորը դուք եք, որոշողը դուք եք։ Այժմ ելույթի համար հրավիրում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, պատգամավորության թեկնածու պարոն Հակոբ Արշակյանին։ Ողջունում եմ ձեզ, սիրելի կապանցիներ, շատ հաճախ առիթներ չեմ ունեցել կապանում լինելու, կներեք ձայնս էր մի քիչ խզված է, հուսամ լսվում այդ վերջերում, կապանը իսկապես շատ գեղեցիկ քաղաք է, առաջին հայացքից սիրահարվելու քաղաք է։ Եկեք մի հատ բարձր ողջունենք աշխարհի տասնյակ հազարավոր հայերին, ովքեր հետևում են այս հանրահավաքին։ Կապանի սրտից ողջույններ համայն հայությանը։ Սիրելի կապանցիներ, այսօր Հայաստանի Հանրապետությունը անցնում է եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը անցնում է մի մեծ փորձության միջով։ Մենք բոլորս գիտենք, որ մեր երիտասարդ հանրապետությունը, մեր անկախ հանրապետությունը նման է մի երիտասարդի, որը ժառանգել էր մի մեծ հարստություն, արդյունաբերական Հայաստան, գործարաններով լի Հայաստան, եւ մեր նախորդ իշխանությունները մի ապաշնոր մարդու նման այդ ամենը մսխեցին կազինոներում, այդ ամենը մսխեցին գինետներում եւ այսօր ինստիտուցիոնալ առումով մենք Հայաստանը կարող ենք համեմատել մի օրգանիզմի հետ, որը ունի տեսողություն, լսողություն, մարսողություն, սիրտ, գլուխ եւ այդ ամենը շատ ծանր վիճակում է հայտնվել։ Հենց նրա արդյունքում, որ այդ ստացած ամբողջ ժառանգությունը մսխվել է, ծախսվել է ապաշնոր կառավարությունների կողմից։ Այդ ապաշնոր կառավարությունները իրենց այդ գործունեության ընթացքում վնասել են մեր սիրտը, մարսողական համակարգը, ուղեղը, տեսողությունը, լսողությունը, այս ամբողջ համակարգերը Հայաստանի կառավարման համակարգերն են, որոնք այսօր գտնվում են կաթվածահար վիճակում։ Սիրելի հայրենակիցներ, 2018 թվականի Թավշյա ոչ բռնի հեղափոխության արդյունքում մեր ժողովուրդը արձանագրեց, որ այլևս չի հանդուրժելու Հայաստանում նման ապաշնոր ղեկավարներ եւ ղեկավարություն։ Եվ այդ արձանագրմամբ մենք ըստ էության ախտորոշեցինք, որ Հայաստանում այս բոլոր ինստիտուտները տարիներ շարունակ մսխել են իրենց կարողությունները, հակառակ թևում կարողություններ կուտակելով այս բոլոր ապաշնոր պաշտոնյաների համար։ Տարիներ շարունակ մսխվել է Հայաստանի ժողովրդի հարստությունը, հանքարդյունաբերական ոլորտում, բանկային ոլորտում, ճանապարհների շինարարության մեջ, սոցիալական ոլորտում, առողջապահական ոլորտում։ Մենք պետք է արձանագրենք, որ 18 թվականի հեղափոխությունից հետո Հայաստանում կառուցվել է շուրջ 3.5 անգամ ավելի շատ ճանապարհներ, քան դրան նախորդող 10 տարիների ընթացքում, ընդամենը 2.5-3 տարիների ընթացքում։ Առողջապահության ոլորտում շուրջ 80%-ով ավելացվել է ֆինանսավորումը, սրտի ստենտավորման, ուղեղի կաթվածի, մինչև 18 տարեկան երեխաների բուժօգնությունը դարձել է անվճար, անհետաձգելի բուժօգնությունը, ծննդօգնության, ճանապարհաշինության, դպրոցաշինության, մանկապարտեզաշինության, ռազմարդյունաբերության, պաշտպանական տեխնոլոգիաների, պաշտպանության ոլորտում ժողովուրդը իր իշխանությամբ կարողացել է բազմապատկել արդյունավետությունը, ֆինանսական ռեսուրսները եւ այս ամենը շնորհիվ նրա, որ իր գրպանի գումարները չեն թալանվել, որ իր իսկ ընտրած իշխանությունները, իր ծոցից ելած իշխանությունները կարճած չեն եղել իրենց աթոռներին, չեն գնացել դավաճանության, չեն գնացել թալանի, կոռուպցիայի, չեն գնացել
սենյակներում, գործարքների։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանում միայն ժողովրդավարությամբ կա ապագա։ Միայն ձեր ընտրած իշխանությունները կարող են մտածել ձեր մասին։ Ես այսօր լսեցի, որ մի ամբարով բան է տեղի ունենում, այստեղ պատերի տակ մարդիկ կան, որ հայհոյում են ընտրողներին։ Սիրելի ժողովուրդ, դուք այդքան դուխ ունեք, որ կանգնում եք, անցնում եք այդ բարոյականության սահմանները։ Հայհոյեք ժողովրդին թալանացներին, եթե կարողանում եք հայրենասիրություն դրսևորել։ Սիրելի ժողովուրդ, մենք այդ դիագնոզը 2018 թվականին արդեն իսկ ստացել ենք։ Մենք անհրաժեշտություն ունենք երկարատև բժշկական միջամտության։ Մենք առերեսվել ենք մեր խնդիրների հետ։ Մենք անցնում ենք ծանր փորձությունների միջով։ Մենք պետք է արձանագրենք, որ այս պրոցեսը, այս գործընթացը մեր երկարատև ջանքերի կարիք ունի։ Եվ մենք պիտի համբերատար, բոլորով միասին, համատեղելով մեր ջանքերը, շարժվենք առաջ, ջանք ու եռանդ չխնայելով մեր երեխաների համար ստեղծել մի հրաշալի երկիր։ Եվ եկեք այս հրաշալի հրապարակում արձանագրենք, որ ապագա կա։ Եվ այդ ապագան կախված է ձեզանից յուրաքանչյուրից։ Հիմա ես ասում եմ ապագա կա, դուք ասում եք կա ապագա։ Ապագա կա։ Առանց սատկած առյուծներ հեծնելու ապագա կա։ Առանց հոկտեմբերի 27-ների ապագա կա։ Առանց կաշառակերության, ժողովրդի ունեցվածքի թալանի ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Քվեաթերթիկ համար։ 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 Սիրելի ժողովուրդ, քվեաթերթիկ համար 3-ը արձանագրելու է, որ Հայաստանում ժողովրդավարությունը ապագա ունի եւ այդ ապագայի համար մենք ջանք ու եռանդ չենք խնայի։ Շնորհակալություն, ողջունում եմ եւս մեկ անգամ, լավ երեկո բոլորին։ Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Շնորհակալ եմ։ Մի լավ լուր էլ հաղորդեմ, հետո խոսքը փոխանցեմ մյուս բանախոսին։ Ես չնշեցի, որ արդեն հաջորդ ամիս կհայտարարվի մրցույթ Սիսիան, Քաջարան, Ագարակ ճանապարհի կառուցման համար։ Ունենալու ենք, սա հյուսիս հարավն է, ունենալու ենք 2 թունել։ Երբևէ նախադեպը չունեցող երկարությամբ թունելներ Հայաստանի Հանրապետությունում։ Սիսիանից միանգամից դուրս են գալու Քաջարան, այնտեղից էլ դեպի Ագարակ ու Իրանի Իսլամական Հանրապետություն։ Սրանով ամրացնելու ենք Հայաստանի աշխարհագրական ողնաշարը։ Հիմա ելույթի համար հրավիրում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, ազգային ժողովի փոխխոսնակ, ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Ալեն Սիմոնյանին։ Ժորժ ջան, բարև ձեզ։ Ես ճիշտ ասած չէի նախատեսել, որ պիտի խոսեմ, հետո պարոն Պապիկյանին խնդրեցի, հետո խնդրեցի, որ միջնորդեն եւ ինձ թույլ տվեցին, որ ես ձեզ ողջունեմ։ Ես ընդամենը մի կարճ նորություն եմ ուզում հայտնեմ ձեզ, բայց մինչ նորությունը
երկու փոքրիկ նախաբան։ Այսօր մերժվածը եւ մերժվողը անում են հետեւյալը։ Նրանք փորձում են ներկայացնել, որ այստեղ եւ մնացած քաղաքներում հավաքված մարդիկ, դրանք ինչ որ տեղից բերված մեր համակարգացիներն են, այլ ոչ թե սյունեցիներ։ Այսօր իրենք եկել են հասել են այն բանի, որ մերժվածը նստում է մի փոքրիկ սենյակում, իր փոքրիկ մերժվածների հետ եւ իր մտքի եկած վատ բառերն է ասում, քանի իրեն այդ բառերը ուրիշ մեկը չի ասել, իսկ մյուսը փոքրիկ հանրահավաքներ անելով տեղափոխում է այդ հանրահավաքները կողքի ակումբ եւ նորից հանրահավաք է անում արդեն ակումբում։ Հետո այդ տեսանյութների վրա ծափահարություններ են դրվում, սենց նկարներ։ Գիտեք ես ամեն ինչի ինչ է նշանակում, հարգելի ժողովուրդ, որ իրենք բոլորը արդեն պարտվել են։ Ամսի 20-ին մնացել է ընդամենը ընտրատեղամասում արձանագրել մեր հաղթանակը, ժողովրդի հաղթանակը, վերջնական հաղթանակը, որից հետո իրանք որևիցե հնարավորություն չեն ունենալու վերադարձի եւ պետք է բոլորը պատասխան տան վերջնական իրենց արածների համար։ Շնորհակալ եմ, սիրում եմ բոլորիդ, ներողություն եմ խնդրում ձայնիս համար։ Լավ մնացեք։ Ժողովուրդ, ուրեմն հասել ենք մի աբսուրդի, երբ Սյունիքի հաշվին հարստացածները, Սյունիքը թալանածները ու դեռ թալանողները դարձել են Սյունիքի ու Հայաստանի փրկիչներ։ Ուրեմն 2003 թվականից սկսած Հայաստանի, այդ գիտեք ում պաշտոնավարման ժամկետն է, մերժվողի պաշտոնավարման ժամկետի մեջ է մտնում, մինչև 2008 թիվը ինքն է եղել։ Հայաստանի հանքավայրերի մեծ մասը, եթե ոչ բոլորը, բայց ձեզ քաջածանոթները, մասնավորապես Ագարակի գործարանը, հանքավայրը, Զանգեզուրի պղնձամոլիբդենականը, դրանք սեփականաշնորհվել են կոպեկներով։ Ու հիմա դրա հաշվին դոլարային միլիարդատեր դարձած մարդիկ այսօր դաս են փորձում տալ իրենց արդար քրտինքով աշխատող, իրենց երկրի անմնացորդ ծառայող մարդկանց ու իրենց հակահեղափոխության կենտրոնը փորձել են դարձնել Սյունիքը, բայց այսօր Սյունեցին ցույց տվեց նրանց տեղը։ Բայց մեխը խփելու ժամանակը հունիսի 20-ն է։ Հունիսի 20-ին դուք բոլորին շարքով մերժվողին են ձեր կողմերից մի հատ 1.20 կա, այսքան 1.20 բոյով։ Դրան իր մանկնալիքներին է որ նժդեիքներ են դարել։ Այս սուտի հայրենասերներ։ Շնորհակալ եմ։ Եվ հիմա ելույթի համար հրավիրում եմ Ազգային ժողովի 3 գումարման պատգամավոր, քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից առաջադրված պատգամավորության թեկնածու պարոն Խաչատուր Սուքասյանին։ Բարև ձեզ սիրելի սյունեցիներ, բարև ձեզ սիրելի ղափանցիներ։ Ես այսօր եղա Քաջարանում և մի հետաքրքիր գովազ տեսա, ուզում եմ ձեզ հետ կիսվեմ։ Գրած էր Զանգեզուրը մեր գանձարանն է, բայց նայում էի շենքերը բոլորը շատ անմխիթար վիճակում էին։
Այդ ինչ գանձարան է, որ չեն կարողանում այդ փողոցները կամ այդ շենքերը իրենց հաշվին, իրենց եկամուտների հաշվին կամ իրենց հասույթի հաշվին այնպիսի միջավայր ստեղծեն, որ դուք բարեկեցիկ ապրեք, երջանիկ ապրեք։ Ես դա չնկատեցի։ Բայց կարծում եմ այս իշխանությունը այնքան ազնվություն ունի, որ հենց իշխանության հատուկ կառույցները, որոնք որ պետք է զբաղվեն, կզբաղվեն այդ խնդրով։ Սա առաջինը։ Երկրորդը ինչու եմ ես հայտնվել քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակում եւ ազգային ժողովի հայտ եմ ներկայացել։ Շատ երկար եմ մտածել։ Իրենք 3 տարի աշխատել են, ես այդ աշխատանքը տեսել եմ։ Առաջինը եղել են սկզբունքային, ազնիվ։ Ամեն ինչ արել են հանուն Հայաստանի զարգացման, ամեն ինչ արել են հանուն Հայաստանի ուժեղացման։ Հովանավորչությունը բերել են 0 մակարդակի, մենաշնորհները բերել են 0 մակարդակի, կաշառակերություն չկա։ Մարդիկ անում են ամեն ինչ, որպեսզի մեր ժողովուրդը լավ ապրի, անում են ամեն ինչ, որ Հայաստանը հզորանա, անում են ամեն ինչ, որ Հայաստանը մրցունակ երկիր դառնա։ 25 տարի Հայաստանը մրցունակ երկիր չի եղել, կեղեքել են, թալանել են, քանդել են, իրենք են ղեկավարել, իրենք են որոշել, ոչ մի ինստիտուցիոնալ նշանակություն ունեցող որոշում չի եղել, համակարգային չի եղել, կամ եղել է համակարգային կոռուպցիա, բայց համակարգային ազնիվ համակարգ չի եղել, որ պետք է ծառայի հասարակությանը։ Ես վստահում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության սկզբունքներին, գաղափարին, մոտեցումներին, տեսլականին, որը իրենք կարծում են, պատկերացնում են, ինչպիսին պետք է լինի Հայաստանը։ Հայաստանը շատ հզոր երկիր է լինելու։ Առաջի հերթին իրենք ապահովել են ազատությունով տնտեսության զարգացում, տնտեսության ազատականացում, տնտեսությունը այսօր զարգանում է, փոքր միջին բիզնեսը զարգանում է, բայց մի բան ասեմ ձեզ, հավատացած եղեք, վերջի 10-15-20 տարիներին այդ օրենքները ընդունվել են կամ գերատեսչական շահով, կամ մի խումբ մարդկանց շահով։ Այդ օրենքները պետք է բերվեն այնպիսի վիճակի, որ նպաստի, որպիսի բիզնեսը զարգանա, որպիսի այն խնդիրները, որոնք որ այսօր կան եւ դժվարությամբ են լուծվում, կամ ավելի երկար են տևում, դրանց մասին մտածում են, որպիսի ավելի արագացնեն։ Ես կարծում եմ 1-2 տարվա մեջ շատ մեծ էլեկտրոնային կառավարման համակարգ կլինի, որպիսի ամեն ինչ շատ արագացված լինի։ Սիրելի ստուդենտներ, մեկ անգամ մեզ մոտ հնարավորություն է ստեղծվել 2018 թվականին։ Խնդրում եմ ձեզ, ճիշտ մտածեք, ճիշտ վերլուծեք, որ 2018 թվականին տրվեց մի հնարավորություն, 19 թվականին այդ ցուցանիշները պարզ երևացին, 1 միլիարդ դոլարին համարժեք դրամ ավել գումար է բյուջե հավաքվել։ Ծախսային մասով այդ մսխվող գումարները չի մսխվել, դուք ինքներդ տեսնում եք դպրոցաշինությունը, մանկապարտեզաշինությունը, տեսնում եք ճանապարհաշինությունը, այդ ամեն ինչը նրա համար է, որպեսզի Հայաստանը հզոր լինի, շատ բոլոր այլ ներդրողների համար շատ կարևոր հարթակ լինի, ընկալելի հարթակ լինի, մարդիկ կուզենան Հայաստանի Հանրապետությունում ներդրումներ կատարեն։ Ես ուզում եմ այսօր ասել, որ ես կանգնած եմ այս սկզբունքների, այս տեսլականի, այս ծրագրերի կողքին կամ այդ ծրագրերը ես ինքս եմ կրելու, որպեսզի այդ ծրագրերը կյանքի կոչվեն եւ շարունակական լինեն եւ Հայաստանը զարգանա, դառնա հզոր պետություն։ Շնորհակալություն, որ ինձ լսեցիք, ուրեմն ապագա կա, շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սիրելի սյունեցիներ, այս հարցին ես չեմ կարող էլի չանդրադառնալ։ Կարճ ասի, բայց որպեսզի դա թյուրընկալման խնդիր չառաջացնի, ես պիտի սրա մասին խոսամ։ Ուրեմն, այդ սուտի հայրենասերներին, իրենց կողքի այդ մանր-մունր վազվզողները համեմատում են մեծն Գարեգին Նժդեհի հետ։ Չէ, հասել ենք դրան։ Ու դրանից ոգևորված, իրանք մի Լեռնահայաստան են հռչակում։
Առանց իմանալու ինչի դեմ էր պայքարում Նժդեհը, հանուն ինչի էր պայքարում Նժդեհը, հանուն Հայաստանի ու հանուն հայ ժողովրդի էր պայքարում Նժդեհը, այս սուտի հայրենասերն էր։ Ոչ թե սեփական հարստությունը պահելու համար, երկիրը պառակտել, տարբեր խժդժություններ ստենդ է հարուցել։ Խելոք նստեք ձեր տեղերը։ Հունիսի 21-ից հետո Պողպատյա մանդատով օժտված իշխանությունը կգա ձեր ետևից։ Շնորհակալ եմ։ Այժմ ելույթի համար հրավիրում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանին։ Ողջույն սիրելի ժողովուրդ։ Բարի երեկո սիրելի կապան։ Այնպես է ստացվել, որ ես տևական ժամանակ հանրային խոսքով, ուղիղ քաղաքացու հետ խոսելով, ձեր հետ խոսելով հանդես չեմ եկել եւ հիմա պիտի բաց թողեմ, պիտի վերականգնեմ այդ բաց թողած շրջանը եւ պիտի անդրադառնամ հարցերի, որոնք վերաբերում են ոչ միայն այսօրվան, այլև երեկվան եւ երեկչի առաջօրվան։ Ավելի ճիշտ, վաղը եւ այսօրը հասկանալու համար պիտի սկսենք այդտեղից։ Եվ ուրեմն 2018 թվականի մարտին, ապրիլին մենք բոլորս միասին, միակամ որոշեցինք մերժել ճահիճը, գարշահոտ ճահիճը, ինչպես ասվեց։ Որոշեցինք ունենալ ազատ քաղաքացի, երկրի տեր, երկրում որոշումներ կայացնող քաղաքացի։ Որոշեցինք ունենալ ազատ տնտեսություն, մրցակցային տնտեսություն, արհեստական մոնոպոլիաներից զերծ տնտեսություն։ Որոշեցինք ունենալ պաշտպանություն, որակյալ, արդիական, առողջապահություն, կրթություն եւ աղյուսը աղյուսի վրա դնելով քայլ-քայլ կառուցել մեր երազանքների Հայաստանը։ Եվ մենք վստահաբար գնում ենք այդ ճանապարհով։ Որոշ ուղղություններով ավելի արագ, որոշ ոլորտներում ավելի դանդաղ, որոշ ուղղություններում միանգամից հաջողելով, որոշ ոլորտներում ունենալով բաց թողումներ եւ փորձելով սովորել այդ սխալների վրա եւ շտկել բաց թողումները։ Հետո պատահեց այն, ինչ ըստ էության, փաստորեն արդեն հետայաց նայելով կարող ենք ասել, որ անխուսափելի էր։ Պատահեց արհավիրք։ Հələ կորոնավիրուսի համավարակը մի կողմ, պատերազմը պատահեց մեր հետ եւ մենք ունեցանք անմարսելի, ցավագին, անդառնալի կորուստներ, մարդկային եւ տարածքային։ Եվ այս ընթացքում այն մարդիկ, ովքեր կերտել էին այդ ճահիճը, ովքեր մեզ պահում էին այդ ճահիճի մեջ, 2018 թվականի մարտից, ապրիլից սկսած, ատամները կրճտացնելով, պրոշները կծելով, անկյուններում, ետնախորշերում, անհամբեր սպասում էին, որտեղ ենք մենք սայթաքելու, որտեղ ենք մենք ձախողելու։ Հենց լավ է գիտեին, որ պատերազմ է լինելու, կհիշեք երևի առաջ օրվանից ասում են հեսա հողերը տալու են։ Գիտեին, որտեղ իրանք էին սարքել, ես քիչ անց կպատմեմ ոնց որը որից հետո։ Եվ հիմա այդ մարդիկ, ես չեմ վարանում ասել, ցնծում են այս պատերազմի ավարտից, որտեղ սրբապիղծ են, ուրախ են, նրանց համար սա մի առիթ է վերադարձնելու իրենց գիշատիչների, բորենիների իշխանությունը Հայաստանում, ոնց որ տենց եկել էին 98-ին իշխանության, առիթ դարձնելով Ղարաբաղը, նույն ձև ուզում են հիմա գալ, բայց մի բանի մասին են իրականում մտածում, իրենց գրպանի, դեռ չսեփականաշնորհված, դեռ չստացված հնարավոր այլ քերելու եւ քերթելու տեղերի։ Սա է նրանց միակ մտահոգությունը։ Եվ հիմա նրանք ցնծում են։ Դուք պատկերացնում եք, ասում են 5000 զոհ։ Լավ ինչքան սրբապիղծ պիտի լինի մարդ այդ 1000-ը քիչ է, հա, այդպես տալիս եք 4000-ը քիչ է, մի հատ էլ ասում եք 5000 զոհ։ Տո ստի հերն է մանից է, թե այդքան զոհ ունենք մենք։ Խի 4000-ը քիչ է, մենք ամեն մեկի մահն ենք ողբում։ 5000 զոհ են ասում։
Լավ իմացեք ես իրանց սարկացնամ, լավագույն դեպքում իրանց հանցավոր անգործության արդյունքը, որովհետև 20-25 տարի ոչ մի բան չեն արել, ավելի ճիշտ ես ձեզ կարամ պատմեմ, ավելի ճիշտ դուք շատ լավ ամեն ինչ գիտեք, բայց մի կողմից էլ ես պատմեմ, գնացել են 20-25 տարի խոսել են, բանակցել են ինչի մասին, հողերը տալու մասին, հետով չգիտի, անվտանգության գոտին տալու, ադրբեջանցի ճակերտավոր փախստականներին Արցախ վերադարձնելու եւ Արցախի կարգավիճակի մասին ոչ մի խոսք։ Դետալներն ավելացել, պակասել, պարզա, 5 շրջան, հետո պիտի հանձնենք սկզբից, հետո 2, հետո էտելա քննարկվել, ուրիշ դետալ, մարդկար Քոչարյանը Մեղրին չէր քննարկում, ով չգիտի է, Մեղրի Միջանցքը, որ հիմա Ալիև ասում է, Քոչարյանը չէր քննարկում, ով էր դեմ, Վազգեն Սարգսյանը եւ Կարեն Դեմիրճյանը, հետո եղավ հոկտեմբերի 27-ը ցավոք սրտի։ Ով չգիտեր, որ պետք է այդ հողերը տան, գնացեք հարցրեք Արցախում, Սերժ Սարգսյանը, պաշտոնապես եմ ասում, եթե տենց չէ, ինչի էր գնացել հավաքել Արցախի ռազմաքաղաքական էլիտայի ներկայացուցիչներն ու ասել պիտի տանք, որտեվ եթե չտանք, ոնց որ հիմա կարս եք երկում, նենց է Ստեփանակերտ եք երկելու։ Այ գնացել են ամբողջ ընթացքում պայմանավորվել են հողերը տալու շուրջ։ Ես բան չեմ ասում, ամբողջ աշխարհը հետ էր ուզում, ամբողջ աշխարհը։ Գուցե փորձել են ավելի լավ պայմաններ կորզել։ Լավ, բայց խի չեք եկե մեզ ասել, խի եկես ժողովրդին 20 տարի խաբել ասել, որ պիտի Քարվաճարը մերը մնա։ Բայց չենք մենք բոլորս տես տրամադրված եղել։ Կամ լավ, եթե չես տալիս, գնում ես Սաղաշխային ասում ես չէ, վերցրել ենք չենք տալի, մերն է պատմականորեն։ Ուրեմն պիտի գաստում բանակդ կառուցես, բանակդ զինես, որտեվ գիտես, որ վաղը մյուս օրը չէ, այն մյուս օրը հարձակվելու են։ Բա ինչ են արել բանակի համար։ Հենաթվեր են հրապարակում, էդ էլ հո մենք չենք։ Միջազգային կազմակերպություններն են հրապարակում, համեմատում են, թե մենք 2 տարվա ընթացքում ինչքան ենք արել, իրանք տասնամյակների ընթացքում ինչքան։ Ուրեմն ժողովուրդ ջան, լավ իմացեք։ Իրականում մենք 3 տարի ենք իշխանության, բայց մենք մի տարի ենք ունեցել, մի տարի 2019-ը, որտև 18-ի ապրիլից եկանք իշխանության, մինչև գործիքակազմը յուրացվում է, 18-ի վերջում եղան ընտրությունները, նոր ունեցանք, 18-ի դեկտեմբերի 9-ին եղան ընտրությունները, նոր ձևավորվեց խորհրդարանական մեծամասնություն, նոր կարող ենք ռեֆորմներ անել օրենսդրական փոփոխություններ, և 19-ին արդեն կարող եք վերցնել, թերթել, չեմ ուզում ձանձրացնել, ամեն ինչ կա համացանցում, կարող եք տեսնել ինչպիսի արդյունքներ էին, և ահա 2020 չարաբաստիկ իրադարձություններով, չարաբաստիկ, և հիմա մենք ունենք ընտրություն, լավ ինչ անենք, փակենք դռները այս երկրի գնանք, լավ ազգովի մեռնենք, լավ տենց ոնց կլինի, վերջ ջարդվենք, թե վերջը մեջքները շշտկենք, թե նորից ուժ գտնենք մեր մեջ, վերածնվելու, ապրելու, արարելու և կառուցելու մեր երազանքների Հայաստանը։ Ես վստահ եմ, որ ընտրությունը ակնհայտ է և մեր ժողովուրդը իր իմաստությամբ ամեն ինչ շատ լավ հասկանում է, ամեն ինչ շատ լավ գիտի և անելու է միակ ճիշտ ընտրությունը։ Մենք բոլորս իրար հետ մեր երկիրը, մեր ժողովուրդը պիտի ապրենք, այլ տարբերակ չկա։ Եվ ուրեմն, ապագա կա, ապագա կա, ապագա կա։ Նիկոլ Վարչապետ, Նիկոլ Վարչապետ, Եվ այո, դուք ճիշտ եք, հիմա ելույթի համար հրավիրում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Սիրելի կապանցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ,
ողջունում եմ բոլորիդ եւ ասում եմ, որ այո, Սյունիքում, Ագարակում, Մեղրիում, Քաջարանում, Կապանում, Գորիսում, Սիսիանում եւ ընդհանրապես Հայաստանում ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Ժողովուրդ ջան, այսօր արդեն Սիսիանի ու Գորիսի մեր հանդիպումներից հետո մենք զանգեր, նամակներ, շնորհավորանքներ, ուրախության արտահայտություններ ենք ստանում ամբողջ Հայաստանի տարածքից, Հայաստանի ամենատարբեր հատվածներից։ Ինչու էր ստեղծվել այդպիսի արձագանքների կարիք։ Մարդիկ զանգում եւ շնորհավորում էին, ինչի կապակցությամբ նրանց մոտ այնպիսի տպավորություն էր, որ ահա Հայաստանի Հանրապետությունը վերստին վերամիավորվել է։ Ինչի էր այդ տպավորությունը ստեղծվել, որովհետև ոմանք փորձել էին տեղ-տեղ գուցե ոչ շունեցիների համար, այլ մյուս տարածքների, մյուս մարզերի բնակիչների համար տպավորություն էին ստեղծել, փորձելով Սյունիքը հակադրել մնացած Հայաստանին, թե իբր Սյունիքում մարդիկ այլ տրամադրություն ունեն, իբր Սյունիքը հակադրվում է մնացած Հայաստանին, բայց այսօր մենք առավոտից միասնական, ավելի ճիշտ դուք ցույց տվեցիք, կոտրեցիք եւ կտրեցիք բոլոր այն ձեռքերը, ովքեր փորձում են Հայաստանը հակադրել Հայաստանին։ Չեք կարողացել եւ չեք կարողանալու Հայաստանը հակադրել Հայաստանին եւ Հայաստանին հակադրելու փորձանող ուժերին, ինչպես ասում է Սուրբ գրքում։ Մեջբերումը վանեմ Սուրբ գրքից, մի քիչ կոպիտ է, չնայած ինչքան էլ։ Եվ այո, Հայաստանը դուրս է փսխելու բոլոր այդ դավադիր ուժերին եւ նրանք տեղ չեն ունենալու Հայաստանի Հանրապետությունում։ Այսօր ես լսում եմ հետևյալը, թե բա Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ղեկավարությունը զգուշացրել է, որ ով գնա վարչապետի այդ հանդիպումներին աշխատանքից ազատվելու է։ Արա դուք լրիվ առյուծիկ կայթեք խմել, այ կներեք արտահայտությանից, այ։ Եվ ես ձեզ ասում եմ, պաշտոնապես բոլոր լեզուն պտտածները այդ նախադասությամբ մինչև հուլիսի 15-ը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում չեն աշխատում, ով ուսումար լինի չեն աշխատելու, եւ ես դա ձեզ խոստանում եմ։ Եվ բոլոր նրանք, ում կսպառնան, որ աշխատանքից ազատելու են, ոչ միայն վերականգնվելու են աշխատանքի, ես եմ ասում, այլև նրանց ամբողջական աշխատանքը, աշխատավարձը վճարվելու է այդ դուրս վռնդվածների հաշվին։ Էնպես որ, սիրելի հայրենակիցներ, այսօր ամսի քանիսն է, 14-ն է, 5-ն է, կարող եք հանգիստ մեկամսյա արձակուրդ ձևակերպել եւ վայելել ձեր քաղաքական ազատությունը, նրանք ազատվելու են
դուք ընդունվելու եք աշխատանքի։ Հիմա ես գիտեմ, ասելու են, բա մասնավոր ընկերությունը ոնց եք ազատելու, կազատեն կտենակ, հեշտությամբ, հանգիստ։ Հիմա էլ նոր ցավով են տարապում մեր ընդդիմադիրները, այդ ցավը կարելի է անվանել Նիկոլի չագուչացավ։ Չագուչախտ են կպել ոմանք։ Նիկոլի չագուչը, բա գիտեք, որ լեզուներիդ եք տալիս, ուսապարկ, հիմա ես ուսապարկի հետ տենց կոնվորտ էիք, հիմա չագուչի հետ կծանոթանաք, կտենաք, ոնց ալնում, սկսած, էդ, Վահե Հակոբյան կոչվածից, ուրեմն, ջահել, հիշի 2018 թվականին իմ կաբինետում քո ձեռքերի և ոտքերի դողը, այդ դողը շուտով վերադառնալու է և համակելու է քո ձեռները և քո ոտքերը, բայց դու այլևս ինչ չես տեսնելու, դու այլևս ինչ չես տեսնելու, դու աստղեր ես տեսնելու քո աչքերում, աստղեր, ինչպես քեզ նման անտաղան բռնցքամարտիկներն են շատ հաճախ աստղեր տեսնում իրենց աչքերում և ծիտիկներ իրենց գլխի շուրջ պտտվող, սա ես ձեզ խոստանում եմ։ Հաջորդը, ես Զանգեզուրի պանձամոլիբդանային կոմբինատի սեփական տերերին էլ գերմանացիներին ասել եմ և զգուշացրել եմ, ասել եմ չլնեմ չիմանամ աշխատողների վրա քաղաքական ազդեցության լծակներ գործադրվեն, բայց ես ասում եմ, դուք անցել եք բոլոր կարմիր գծերը և ես այս ամբյոնից պատասխանատու ասում եմ, որ են տեղական օլիգարխիկները, որոնք փայ ունեն Զանգեզուրի պանձամոլիբդենային կոմբինատում, այդ բոլոր փայերը անցնելու են ժողովրդին և կառավարությանը։ Հիմա որ հարցնելու են, բա ոնց է կանելու, բա գիտեք բանը, չգիտեմ ինչը, հանգիստ առանց լարվելու, չագուչով են կանելու, չագուչով։ Եվ իմիջայլոց, սա Նիկոլի չագուչը չի, այս չագուչը ինձ տվել են Եղվարդում հանրահավաքի մասնակիցները, սա ժողովրդի չագուչն է, որ հունիսի 20-ին ժողովուրդը տալու է դե յուրե պաշտոնապես Նիկոլի ձեռը, Նիկոլ, բանը գյումրեցիների նման ասցի, Նիկոլի ձեռը, և այս չագուչը իշնելու է ձեր դատար գլուխներին, իրավունքի, բայց ֆիզիկապես չհասկանաք, իրավունքի և օրենքի դիկտատուրայի ձևով, այո, իշնելու է ձեր գլուխներին ժողովրդի չագուչը Նիկոլի ձեռով։ Հաջորդը, հիմա մեկը կա սկսել է բան անում, ասում է, բան, Կարեն Կարապետյանին ասում է, կառաջարկեմ վերադառնա, չգիտեմ, պաշտոն ստանա, աշխատանք է բաժանում, նախ մի հատ Կարեն Կարապետյանին մի հատ անեկդոտ կային, որ ասում է դու մի հատ կողմնորոշվի, դու որ սորդես, թե չգիտեմ ինչ։ Լրիվ դարել այդ անեկդոտի հերոսը, այսինքն բանն է, մալչիկ նա պապիկուշկախ, բան արա, վայ գնդակը դաշտից դուրս ընկա, վազի բեր։ Երկրորդը, այդ գործազուրկը երիտասարդ թոշակառուն,
Ինչ-որ գործերա բաժանում, հեսա կասի Սերժ Սարգսյանին ինչ գործա տալի, Վանեցյան Արթուրին ինչ գործա տալի, դուք Հայաստանի Հանրապետությունում գործ տալու հնարավորություն այլևս երբեք չեք ունենալու։ Էդ ես եմ ձեզ բոլորիդ գործ տալու, գիտեք ինչ գործ, են որ ասում եք կռելու ենք, դուք Քարփինջ եք կռելու Հայաստանում կառուցվելիք 500 մանկապարտեզի, 300 դպրոցի, 2600 կիլոմետր ճանապարհի համար, եւ ես եմ այդ գործը դες տալու, եւ այդ գործը դուք անելու եք ժողովրդի առաջ եւ հատուցելու եք մինչեւ վերջին կոպեկը ժողովրդից գոհացածի, որովհետեւ ժողովուրդ անցած տարի սեպտեմբերից Հայաստանում գործարկվել է ապօրինի ձեռք բերված գույքի բռնագանձման համակարգը եւ այն դեպքերում, երբ քրեական օրենսգիրքը թույլ չի տալիս քրեական ճանապարհով գնալ, այդ ապօրինի ամբողջ գույքը բռնագանձվելու է, այո, եւ դառնալու է դպրոց, դառնալու է մանկապարտեզ, դառնալու է ճանապարհ։ Ես ընդունում եմ, որ մենք այստեղ դանդաղել ենք, որովհետև մի քիչ շատ ինստիտուցիոնալ ենք փորձել գործել, բայց լավ լուրն է նա, որ այդ ինստիտուտները հիմա արդեն հասել են իրենց կայացման փուլին եւ իրապես կարող են աշխատել եւ ես կարող եմ համոզված պնդել, որ կաշխատեն, այնպես որ քարփինջ եք կռելու։ Կամ կներեք արտահայտությանս, աղյուս։ Հաջորդը, մենք էլի ապակառուցողական ագրեսիվ հայտարարություններ ենք լսում Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից։ Ժողովուրդ, իրականում ոչ մի նոր բան տեղի չի ունեցել։ Թուրքական քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ վերջին 150 տարում փոփոխություն չի կրել եւ նրանց քաղաքականությունը շարունակում է մնալ ագրեսիվ եւ ցեղասպան քաղաքականություն։ Գիտեք, շատ լեգենդներ են պատմում, թե ոնց եղավ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Դա ուղիղ արձագանքներ Միացյալ Նահանգների 44-օրյա պատերազմին, որովհետև մենք անընդհատ մոռանում ենք, որ մենք միայն Ադրբեջանի դեմ չենք եղել, պատերազմել, մենք թուրք-ադրբեջանա-պակիստանյան դաշինքի դեմ ենք գրվել։ Բայց ես ուզում եմ նաև ձեզ ասել, որ մենք Ադրբեջանից հնչող ագրեսիվ քաղաքականությանը պետք է հակադրենք միջազգային զսպման գործիքները, իհարկե այդ ընթացքում լրջորեն բարեփոխելով մեր զինված ուժերը, լրջորեն խորացնելով մեր ռազմավարական հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ եւ շարունակելով ռազմավարական երկխոսությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ եւ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության ներգրավումը ապահովելով մեր տարածաշրջանի անվտանգային հարցերին։ Հիմա, որպեսզի մեր երկրի անվտանգությունը եւ խաղաղությունը մեր երկրի շուրջ ապահովենք, հիմա դուք կարող եք հարց տալ, բա ինչու օրինակ պատերազմի մեկնարկից առաջ հնարավոր չէր դա անել։ Շատ պարզ պատճառով, ժողովուրդ։ Պարոն Միրզոյանը որոշ դետալների անդրադարձավ, շատ պարզ պատճառով, որովհետև միջազգային հանրությունը մեզ ասում էր, եղբայր, ասում էր, որ դուք եք ասել 2000 թվականին վայ մռուջան, բա դու լացում էր սկզբից, են չի էր լացում, երեխեք ջան, սպասեք, էդ հետո կասենք, համել դուք ընտրելու իրավունք չունեք,
ձեր հայրիկներն ու մայրիկները ձեր ասածով են ընտրում։ Իմիջիայլոց ես համոզվում եմ, որ եթե Հայաստանում լավ, իսկ ինչի հնարավոր չէր դա անել, այդ միջազգային մեխանիզմներով ինչի հնարավոր չէր այդ զսպման քաղաքականությունը վարել։ Շատ պարզ պատճառով, որովհետև միջազգային հանրությունը մեզ 2018 թվականի դրությամբ ինչ էր ասում։ Ասում էր եղբայր, դուք եք ասել, որ այն ինչ դուք կոչում եք անվտանգության գոտի եւ այն ինչ Լեռնային Ղարաբաղի սահմանադրությամբ Լեռնային Ղարաբաղի իրավազորության ներքո է, դուք եք ասել դեռևս 2000-ականներին ձեր երկրի արտգործնախարար Ռոբերտ Քոչարյանի, Վարդան Օսկանյանի բերանով, որ դրանք օկուպացված տարածքներ են։ Եվ դուք դա պետք է վերադարձնեք։ Մենք ասում ենք Ղարաբաղի կարգավիճակը, ասում են եղբայր, դուք եք 1998 թվականին գնացել ներողություն 99 թվականին գնացել կողմ քվեարկել Ստամբուլում ընդունված Եվրոպայում անվտանգության խարտիային, որտեղ արձանագրել եք, որ Ղարաբաղի հարցը, այսինքն կողմ եք քվեարկել, Ղարաբաղի հարցը կարող է լուծվել տարածքային ամբողջականության շրջանակներում Ադրբեջանի Հանրապետության։ Ինչ կարգավիճակ։ Ավելին, դուք 1998 թվականին զրկել եք Հայաստանի ղեկավարի որոշմամբ Լեռնային Ղարաբաղը զրկել եք միջազգայինորեն ճանաչված միակ կարգավիճակից, բանակցային կողմի կարգավիճակից եւ ավելին դրանից հետո արձանագրել եք, որ Լեռնային Ղարաբաղի հարցը պետքա լուծվի տարածքների փոխանակման տրամաբանության մեջ։ Դուք եք բանակցային բովանդակության մաս համաձայնվել դարձնել, որ Մեղրին պետքա 60 օրվա մեջ տալ Ադրբեջանին, որ Ղարաբաղը, Շուշիի շրջանը եւ Լաչինը եւ Ղազախի եւ Լաչինը Հայաստանին, այսինքն դուք հարցը ինչ ինքնորոշում եք ասում, այդ ինչ ինքնորոշման իրավունք եք ասում, այսինքն դուք 1998-99 թվականներին հարցը դրել եք տարածքային վեճի մեջ, հետևաբար կարող է գործել այս տրամաբանությունը, ավելին, այդ ինչ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն եք ասում, երբ որ ձեր երկրում 2010 թվականին օրենք է ընդունվել տարածքային վարչատարածքային բաժանման մասին, որտեղ ասվել է, որ Շուրնուխից այն կողմ Ադրբեջանի Հանրապետությունն է, որ Կապանից այն կողմ դեպի արևելք Ադրբեջանի Հանրապետությունն է, հիմա ինչ եք եկել, դուք եք օրենք ընդունել, հասկանում եք ժողովուրդ, օրենք է ընդունվել դրա մասին, եւ այդ օրենքը միջազգային հանրությունը մեզ հետ խոսում է, ոչ թե ինքը ասում է սա իմ ցանկությունն է, նա իմ ցանկությունն է, խոսում էր մեր ընդունած օրենքներով ու որոշումներով։ Եվ այդ է եղել պատճառը, որ հնարավոր չի եղել կառավարել այդ իրավիճակը, որովհետև չկար մի հնարավորություն։ Այս վերջերս էլ ձայնագրություն են հրապարակել իբր իմ վրա կոմպրոմատ։ Մինչդեռ այդ ձայնագրության մեջ ծայրից ծայր ապացուցվում է այն ինչ որ ես նախկինում բազմիցս հրապարակային ասել եմ։ Բանակցություններից են խոսում 98 թվականից մինչև 2018 թվականը բանակցել են մի թղթի շուրջ, որտեղ հստակ ասվում է, որ բանակցային գործընթացի նպատակը 7 շրջանների վերադարձն Ադրբեջանին եւ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի ճշգրտումը այն պայմաններում, երբ 1999 թվականին
Հայաստանը ընդունել է, որ Լեռնային Ղարաբաղը կարգավիճակ կարող է ունենալ միայն Ադրբեջանի կազմում։ Ռոբերտ Քոչարյանն է դրան կողմ քվեարկել կամ էլ տարածքային փոխանակմամբ Մեղրիի տարբերակով։ Հիմա ասում են Մեղրին մենք չենք ուզում տանք, Մեղրին մենք չենք ուզում տանք։ Իսկ դրա մասին ոչ միայն Ռիմա Դեմիրճյանն է վկայում, ոչ միայն Վաղարշակ Հարությունյանն է վկայում, ոչ միայն Արամ Սարգսյանն է վկայում, ոչ միայն այլ մարդիկ են վկայում, այլև ձեզ զարմանալի չթվա, դրա մասին վկայում է Վազգեն Սարգսյանը։ Վազգեն Սարգսյանը, որը 1999 թվականին օգոստոսին այցելել է Մեղրի և արել է հետևյալ հայտարարությունը. աշխարհագրական տարածք չէ Մեղրին, հայրենիքի մի բուր չէ, և երբ դու Մեղրին տալիս ես օտարին, քո տան դուռը փակում ես քեզ վրա։ Ասում եմ, Մեղրին ավելի կարևոր է, քան ցանկացած այլ բան։ Մեղրին իր քարու քրայով այս երկիրը դարձնում է աշխարհի հզորներին իր դուռը բերող, և այսօր տալ Մեղրին, թեկուզ դիմացը ծովի ճանապարհ ստանալ սուտ է, մեծ համաշխարհային սուտ, նախ չեն տա, հազարու մի ձև կա չտալու, Ղարաբաղը ապացույց, որ հողը գրիչով չեն վերցնում, ես զգուշացնում եմ, Մեղրին մի օր պայթելու է հենց Երևանի կենտրոնում։ Հիմա ես մեջբերումից ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրել հետևյալ նախադասության վրա, և այսօր տալ Մեղրին, թեկուզ դիմացը ծովի ճանապարհ ստանալ, և այսօր տալ Մեղրին, թեկուզ դիմացը ծովի ճանապարհ ստանալ, 99 թվականին հայտարարում է Վազգեն Սարգսյանը, հետո էր տալիս Մեղրին, ուր մեր տալիս Մեղրին։ Սա ուղղակի վկայությունն է այն բանի, որ Վազգեն Սարգսյանը և Կարեն Դեմիրճյանը իրենց կյանքով են փրկել Մեղրին։ Եվ ես ուզում եմ ձեր բոլորիդ առաջ, շունեցիների առաջ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առաջ ասել, որ ես նույն առաջինը, ես որպես պատգամ և խոստում եմ վերցնում Վազգեն Սարգսյանի խոսքերը։ Դա լինելու է մեր կառավարության քաղաքականությունը Սյունիքում և Մեղրիում։ Եվ երկրորդը, ես ասում եմ, որ այս ընտրություններում Սյունիքի մարզը, Ագարակը, Մեղրին, Քաջարանը, Կապանը, Գորիսը, Սիսյանը իրենց պատասխանը և ամբողջ Հայաստանը իրենց պատասխանը պետքա տան հոկտեմբերի 27-ի կազմակերպիչներին, իրենց պատասխանը պիտի տան Մեղրին սակարկության առարկա դարձնողներին, իրենց պատասխանը պիտի տան մարտի 1-ի մարդասպաններին, իրենց պատասխանը պիտի տան Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, ազգային հարստությունը, ժողովրդից խլացներին, իրենց պատասխանը պիտի տան։ Այսօր էլի, ես ինչից են ոգևորվել, անընդհատ տես թեմաներ են գցում, եկեք հոգեկան հիվանդության թեստ անենք, ես անենք, հոգեկան հիվանդության թեստ է պետք անել, են մարդուն, կամ դա գիտեք նույնիսկ անհատական զննման կարիք չկա, որ մեկը մարդը նստած անցնելիս է սելնում, ասում է պրիվետ ռոբ, հետո տանում են
բան, հետո տանում են զուգարանում ծեծելով սպանում են։ Դրանից ավելի հոգեբուժական փորձաքննություն ուզում եք, կամ հարցնում են, ասում են, որն է քո սիրած կինոն, ասում է բանը, կնքահայրը, կրյոսնի ածեցը։ Են պուճուր տղեկ են ելնում, որ միշտ թաղի կրիմինալից վախեցած ծառերի տակ պահկված են ելնում։ Երազում են, որ կրյոսնի ածեցրն են, որ թաղի տղեկ իրանց վզին չտան։ Սաղ կյանքը դա տենց։ Եվ հաջորդը վերադառնալով տարածաշրջանի անվտանգությանը։ Ես ասում եմ հետևյալը, որ Հայաստանը հանձնառու է բոլոր այն միջազգային պարտավորություններին, որ ստանձնել է, ներառյալ ի տարբերություն Ադրբեջանի, որ մինչև այսօր մեր գերիներին ամբողջությամբ չի վերադարձրել, որ ստանձնել է նոյեմբերի 9-ի հայտարարությամբ։ Իմիջայլոց նկատել եք, որ այդ հայտարարությունը ստորագրելու համար ինձ անվանում էին հրապարակներում դավաճան։ Ոչ մեկ չի ասում, ես գալու եմ այդ հայտարարությունը հեչ անեմ, չեղյալ անեմ։ Ոչ մեկ չի ասում, բայց այսինքն դուք գալիս եք դավաճանությանը տեր կանգնելու։ Բայց դավաճան եք դուք ուրեմն։ Դուք կրկնակի դավաճան եք, եթե համարում եք, որ դա դավաճանություն է, բայց գալիս եք դրան տեր կանգնելու։ Բայց ես ուրիշ բան եմ ուզում ասեմ, ժողովուրդ ջան։ Խնդրում եմ մանիպուլյացիաների չտրվեք, այդ թվում ադրբեջանական։ Այդ փաստաթղթում ոչ մեղրի, ոչ Զանգեզուր, ոչ միջանց, բառ չկա։ Ասված է, որ ճանապարհ պիտի լինի Ադրբեջանի արևելյան հատվածները Նախիջևանին ճանապարհ տալու համար, մենք էլ եւ իմիջայլոց այդ փաստաթղթի մեկնաբանությունը տրվել է հունվարի 11-ին Մոսկվայի Եռակոմ հայտարարության մեջ։ Եթե ուզում եք իմանալ ինչ է նշանակում այդ կետը, կարդացեք հունվարի 11-ի հայտարարությունը, փայլուն հայտարարություն, որը լիարժեք համապատասխանում է մեր շահերին։ Իսկ ինչ վերաբերվում է Ադրբեջանի արևմտյան շրջաններին, ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ Ադրբեջանի ամենաարևմտյան շրջանը Ղազախի շրջանն է, որը Սյունիքից գտնվում է շատ հեռու, շատ հեռու։ Բայց մենք ընդհանուր առմամբ կողմ ենք տարածաշրջանում հաղորդակցության ուղիների բացմանը, որովհետև դա ինչքան մեզ է պետք, ինչքան Ադրբեջանին է պետք, այդքան մեզ է պետք։ Մեզ դա պետք է օրինակ մեր ազգային հարստությունը Սյունիքի 21-րդ դարի նավթը պղնձի 1 տոննայի գինը $10,000-ից անցնել է եւ այլևս երբեք չի իջնելու։ Դա մեզ պետք է Հայաստանում պղնձաձուլարան ստեղծել եւ ոչ թե պղնձի հանքաքար արտահանել, այստեղ ստեղծել վերամշակման շղթան հնարավորինս երկարացնել, երկարացնելով արտադրության ֆոտովոլտային պանելների եւ էլեկտրոմոբիլների շարժիչների։ Եվ մենք գնալու ենք այս ճանապարհով առանց հիստերիայի եւ առանց կտրուկ շարժումների։ Մենք գնալու ենք եւ մեր երկրի շուրջ խաղաղությունը եւ անվտանգությունը պիտի ապահովենք։ Եվ գիտեք ինչ, այս մեր սոտքի խոզնավար հատվածի հետ կապված ես արդեն Գորիսում էլ հայտարարել եմ, ես որպես ուշաժամը չկրկնվեմ, ես մի այսպիսի բան եմ ուզում ասեմ։ Այսօր Սերժ Սարգսյանը եւ մյուսները, Մովսես Հակոբյանը ուզում ասի, որ այս ինչ կատաստրոֆա է տեղի ունեցել, մեզ քննադատում են, չգիտեմ ինչ են անում, գնացեք տեսեք, թե ինչ հայտարարություններ է արել Ադրբեջանը 2018 թվականի մարտ-ապրիլ ամիսներին, ինչ գործողություն է արել։ Հիմա իրանք, տեսեք, պատերազմի ամեն դրվագի համար պատասխանատվությունը դնում են ինձ վրա, ես չեմ խուսափում պատասխանատվությունից, հարցը դա չի։ Բայց Նախիջևանի ուղղությամբ, երբ որ Ադրբեջանը հայտարարեց, որ Գյունուտի օպերացիա է արել, 11,000 հեկտար տարածք է ազատագրել, իբր
կամ ոչի փր։ Այս վերջը, այսինքն ինչի ոչի փր, որովհետև այն ժամանակվա գլխավոր շտաբի պետը, որին զեկուցում էր, որ այնտեղ ոչ մի էական բան չկա, Մովսես Հակոբյանը, ես հետաքրքրում եմ ինչ ա եղել։ Ասում են չէ, հեչ բան չի եղել, այնտեղ դիրքեր ա եղել, դատարկ ձմեռային հիմիջունը հալելա, ուղղակի եկել են նստել։ Հիմա ուզում են մեղքը գցեն գլխավոր շտաբի գործող պետի վրա։ Բա այն ժամանակվա ձեր պատասխանատվությունը ուր է։ Ուր է այդ պատասխանատվությունը։ Բախի Նախիջևանում տեղի ունեցածի այդ նոր դիրքերի տեղակայման համար պատասխանատվություն չեք կրում։ Կոնկրետ Սերժ Սարգսյան եւ Մովսես Հակոբյան։ Դա ձեր ժամանակա տեղի ունեցել։ Երբ որ Արենիի վերևը դիրքեր են հայտնվել, բան չի պատասխանատվություն չեք կրում։ Բան չի աղմուկ չեք անում։ Բան չի ձեր մազերը չեք փիտրում, ձեր գլուխներին մոխիր չեք լցնում։ Սրանք հանգամանքներ են ախր ժողովուրդ ջան, շատ բաներ կան, որոնց մասին ուղղակի չի լինում խոսել, բայց ժամանակ առ ժամանակ առիթ կա պետքա խոսել։ Հաջորդ հարցը, որին ուզում եմ անդրադառնալ։ Հաջորդ հարցը հետևյալն է։ Այսօր խոսում են նրա մասին, որ ասում են, այ, այս ընտրությունները բա որ կեղծվեն եւ այլն, ուզում են տպավորություն ստեղծել, թե իշխանությունը կարա ընտրություն կեղծի։ Ով, բայց կապանցին գիտի, որ այս իշխանությունը իր ձեռները կկտրի, բայց Հայաստանի քաղաքացու որևէ քվյաթերթիկ չի կեղծի, չի եղծի։ Եվ այսօր նրանք հասկանալով իրենց անխուսափելի պարտությունը առաջիկա ընտրություններին փորձում են խոսել ինչ-որ ետընտրական պրոցեսների մասին, ինչ-որ քաղաքացիական պատերազմների մասին, եւ ես ասում եմ չի լինելու, եւ ես ասում եմ, որ բոլոր են մարդիկ, ովքեր ձեզ կոչ են անում կամ ինչ-որ ձևով կողմ կքվյարկեն դրանց, նրանք քվյարկում են, որ քաղաքացիական պատերազմ հրահրելու պատրաստվող ուժերի կողմից։ Այդ ուժերին պետքա ոչ մի ձայն չտալ, այդ ուժերին պետքա ոչ մի ձայն չտալ, որովհետև նրանք ուզում են երկիրը հասցնեն քաոսի մեջ, մենք թույլ չենք տալու, Հայաստանի ժողովուրդը թույլ չի տալու, եւ այո պողպատե չագուչով եւ պողպատե մանդատով Հայաստանի Հանրապետությունում հաստատվելու է օրենքի անարարքելի եւ իրավունքի դիկտատուրա եւ կարգուկանոն, եւ դուք բոլորը դա տեսնելու եք, եւ դուք բոլորը դա անելու եք։ Հունիսի 20-ին գնալով ընտրական տեղամասեր եւ վերցնելով համար 3 քվյաթերթիկը, սիրելի ժողովուրդ, մենք կոչ չենք անում նույնիսկ, որ դուք քվյարկեք մեր օգտին, որովհետեւ համար 3 քվյաթերթիկը վերցնելով դուք քվյարկում եք ձեր օգտին, յուրաքանչյուրը ձեր օգտին, ամեն մեկը ձեր օգտին, ձեր երեխայի օգտին, ձեր ընտանիքի օգտին, ձեր քաղաքացիության օգտին, ձեր արժանապատվության օգտին, ձեր իրավունքի օգտին, ձեր պետականության օգտին։ Եվ ուրեմն Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի հունիսի 20-ին գնա ընտրական տեղամաս եւ հաղթիր, գնա ընտրական տեղամաս եւ հաղթիր, որովհետեւ եւ ցույց տուր, որ ժողովրդի դեմ խաղ չկա, չկա մի ուժ, որ կարող է կանգնել ժողովրդական ուժի առաջ, եւ ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կգնա ընտրական տեղամաս եւ դա կապացուցի, եւ ավելին, ես բոլորիդ հրավիրում եմ հունիսի 21-ին Երևանի Հանրապետության հրապարակում արձանագրել ոչ բռնի ժողովրդական, բայց այս անգամ արդեն պողպատյա հեղափոխության հաղթանակը։ Եվ այդ օրը շատ սիմվոլիկ իրադարձություն պիտի տեղի ունենա Հանրապետության հրապարակում Հայաստանի ժողովուրդը ինձ պիտի հանձնի հանդիսավոր պայմաններում պողպատե մանդատը եւ ինձ պիտի լիազորի հենց այդ պահից գործի դնել պողպատե մանդատը եւ ուրեմն Ագարակում, Մեղրիում, Քաջարանում, Գորիսում, Սիսանում
Սյունիքում եւ ընդհանրապես ամբողջ Հայաստանում ապագա կա ապագա կա ապագա կա ապագա կա ապագա կա ապագա կա Սիրում եմ բոլորիդ հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ Եվ երկու կազմակերպչական հարց Մեր համապետական նախընտրական հարավակը տեղի ունենալու հունիսի 17-ին Հանրապետության հրապարակում ժամը 20:00-ին եւ հույս ունեմ բոլորիդ տեսնել այդ օրը Հանրապետության հրապարակում Այդ օրը իմիջայլոց Պողպատյա մանդատին նախահանձնումն առնելու ամսի 21-ին պաշտոնական հանձնումը Եվ ես հաջորդը հույս ունեմ, որ դուք շատ հոգնած չեք եւ կհամաձայնենք, որ մենք ապագայի մեր ուղերձը միասին քայլերթով փոխանցենք կապանի մեր այն հայրենակիցներին, ովքեր մեզ կհետևեն իրենց պատշգամբներից, պատուհաններից, մայթերից եւ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում, ազատ եւ երջանիկ Արցախում։ Շնորհակալ եմ ժողովուրդ ջան։